Եթե դուք չեք կարա իրար հետ խոսեք, ընդհանուր եզրակացության գաք, իրար լսեք, ուրեմն դուք ինքներդ պետք է նստեք եւ որոշեք, որն է ձեր համար կարեւոր։ Ու ոչ ոք չի կարա ձեր տեղը որոշի, շարունակվելու է ձեր կապը թե ոչ, ապրելու եք թե ոչ, դուք եք դա որոշելու, որովհետեւ դա ձեր կյանքն է։ Բայց ես միշտ աղջիկներին ինչ եմ խորհուրդ տալիս։ Աղջիկներ ջան, մի ֆիքսվեք։ Ձեր ֆոկուսը ձեր վրա պահեք։ Դուք ձեզ լսում եք, ամբողջ օրը խոսում եք, ամուսինը սենց արեց, տալը սենց արեց, տեքրը սենց արեց, կեսուրը կեսրարը նենց արեց։ Դուք ինչ եք անում։ Դուք ոնց եք ապրում։ Ուր է ձեր կյանքը ստեղ։ Այդ դա է ձեր թերությունը։ Ձեր կյանքով ապրեք լիարժեք, վայելեք այն ամենը, ինչ որ ունեք, ձեր բալիկներին սիրեք, ձեր աշխատանքը, ձեր հոբին, դուք ձեր կյանքով ապրեք։ Ֆիքսվի քո վրա, քո մասին մտածի, քո մասին խոսի, թող խոսքդ միշտ քո մասին լինի, որ ես սենց արեցի, ես նենց արեցի, ես իմ կյանքը սենց եմ անում։ Ուր եք դուք, ուր եք կորել։ Գտեք ձեզ։